Ճիշտն ասած, բոլոր դարերում էր կուրքեր եղել են, այսօր էլ կան եւ դեռ կլինեն։ Եվ երբ մենք խորանում ենք վաղնջական ժամանակներում, տեսնում ենք, որ բոլոր հին ցեղախմբերն էլ, բոլոր հին տոհմերն էլ ունեցել են պաշտամունքի տոտեմներ, սրբացրել են նրանց, խոնարհվել են, աղաչել են, պաղատել են, որ իրենց գործերը հաջող ընթանա, որ որսի են գնում, հաջող որս լինի, եւ այլն։ Դրանք գերբնական ուժ ներշնչելով իրենց, իբրև թե գերբնական ուժ են տալիս այդ տոտեմներն իրենց, փաստորեն աստվածության կրոնի սաղմներն էին տոտեմիզմի ժամանակ։ Մենք հայերս էլ ունեցել ենք մեր տոտեմը, դա նոխազն էր ներին, և պատահական չէ, որ Արշակ II-ը, երբ որ հյուրընկալում է Պարսից շահի մոտ Վասակս պարապետի հետ, թեև այդ թվերի նոր-նոր էին քրիստոնեություն ընդունել, ընդամենը մի 50 տարի էր անցել, և Արշակ II-ը թագավորը ցանկանում է տեսնել Շապուր շահի ձիանոցը, նրա ձիապանը ասում է, արի այծերի թագավոր, տես թե մեր ձիերն են լավ, թե հայկական ձիերը, այսինքն թե ակնարկում է, որ հայերը ժամանակին այծ են պաշտել, նոխազ են պաշտել, Վասակը խիստ վրդողում է այդ վիրավորանքից, սպանում է ձիապանին, իսկ այն ժամանակվա ձիապանները ամենամեծ արքունական պաշտոններ ունեցող մարդիկ էին, մեծ հեղինակություն ունեին, ավելին, քան այսօրվա տրանսպորտի նախարարը նույնիսկ, և շահը ներում է Վասակին, որտեղ նա նրա ձիապանը իրավունք չուներ հայոց թագավորի վիրավորելու։ Ասենք առաջ, տոտեմիզմից հետո մենք հայերը սկսեցինք պաշտել արդեն աստվածությունների, այսօր էլ Անգլիայի թանգարանում պահվում է մեր Անահիտ աստվածուհի ոսկեզույլ արձանի մի մասը, որը արվեստի հրաշք ստեղծագործություն է, քրիստոնեություն ընդունեցինք, աստվածությունները կարծեք թե մի աստված դարձանք, վերացան հին աստվածությունները, բայց էլի առաջ եկավ սրբապատկերներ, արձաններ, որոնք պաշտամունքի առարկաներ են, և մենք ի վերջո դարձյալ այդ իմաստով շեշտում են, սոսկ այդ իմաստով դեռևս կուրքեր պաշտող են, կրապաշտ ենք։ Խորհրդային տարիներին, շատ լավ իմանալով հանրության ամբոխի նկարտումները, երկիրը նոր կուրքերը ստեղծեց, հատկապես Լենինի արձանը։ Գիտեք, ես միայն Սևամորդ Լենին չեմ տեսել, մնացած բոլոր ազգերը այս կաման չափով իրենց մարդաբանական տիպին էին հարմարեցնում Լենինի նկարը կամ նրա արձանը, ասենք Միջին Ասիայում Լենինի արձանները ավելի շատ նման էին նեղաշկեին, նման էին տեղացիներին, մեծ Բալթիկայում ինչ որտեղ կարծես նման էին մեծ Բալթիկյան ժողովուրդներին, եւ այլն։ Եկավ մի պահ, դարձյալ փոխվեց հասարակարգը, հին կուրքերը տապալեցինք, ստեղծում ենք նորերը։ Եկեք հիմա ուղղակի կուրքերի չխոսանք, այլ այն արժանավորներից, ովքեր իսկապես արժանի են, որ նրանց արձանները լինեն հիշատակ և իդաստիրակություն եկող սերունդների։ Իհարկե շատ վատ էր, որ հին արձանները մենք բարբարոսաբար կործանեցինք, դրանք մեր լավագույն քանդակագործների, արվեստագետների ստեղծագործություններն էին։ Հիշենք, որ Ներոնը, երբ որ այրեց ամբողջ Հռոմը, նրա արձանը մինչև այժմ էլ Հռոմում կանգնած է։ Խորհրդային տարիներին բոլշևիկները ձեռք չտվեցին ոչ Պյոտր առաջինի արձանին, ոչ էլ Եկատերինա թագուհու արձանին, պահպանեցին այն, բայց մենք ավերեցինք մեր արձանները, այն ինչ կարելի էր ի վերջո, հասարակարգը փոխվել էր, այդ արձանները գոնե հավաքեինք մի տեղ, ինչ որ մի ծառուղում դառնար մեր պատմության մեջը, հայերս միշտ շտապում ենք, մի էջ կործանելով ստեղծում ենք հաջորդը, չմտածելով, որ հին ազգը պետք է պահպանի բոլոր մշակութային իր արժեքները։ Մենք էլ ունենք հերոսներ, որոնք նորանկախ Հայաստանում մանավանդ արդեն իսկ պետք է նայենք հետ դառնանք մեր արմատներին, տեսնենք ում ենք ի վերջո ցույց տալու եկող սերունդներին, և այդ հերոսների մեջ Տիգրան Մեծը, Պապ Թագավորը, Վասակ Մամիկոնյանը, Բագրատունի Աշոտ Ողորմածը, նրա կինը Խոսրովանուշը,
չեմ խոսում արդեն Կիլիկյան Հայաստանի Ռուբինյանների, Հետումյանների արքաներին եւ Զապել եւ Կերան Թակուհիների մասին։ Մի խոսքով, մենք մեր պատմությունը նաեւ ի վերջո հիշատակելի ենք դարձնելու եւ սերունդներին ժառանգելու ենք նաեւ նման ստեղծագործություններով։ Բայց ահա բոլորովին վերջերս այն բանից հետո, երբ որ Երևանում տեղադրվեց Նժդեհի արձանը, պարզվեց դա դուրս չի եկել ռուս որոշ գործիչների։ Նույնիսկ այնտեղ Մարկովը, Պրոխանովը, Դուգինը հանդես եկան հոդվածներով, թե հայերը սկսել են ֆաշիզմի, ուրեմն հերոսացման ինչ-որ կուրս, քանի որ Նժդեհը ֆաշիստ էր։ Մենք էլ անմիջապես սովոր ենք, չէ՞, երբ որ օտարն է ասում, մի հատ ինքնակնդադատաբար վերաբերվենք, սկսեցինք կարծես թե կուչը հուպ գալ, սկսեցինք տատանվել, արժեր արդյոք Նժդեհի արձանը տեղադրել, թե ոչ։ Հարգելի բարեկամներ, նախ ասենք, որ Նժդեհը ոչ մի կապ չունի ֆաշիզմի հետ։ Նժդեհի շնորհիվ էր, որ փրկվեց ամբողջ մի Լեռնահայաստանը, Սյունիքը, Նժդեհն էր, որ Ղարակրիսայի ճակատամարտը ղեկավարում էր, երջապես Նժդեհն էր, որ երբ որ, այո, Հիտլերյան Գերմանիան հզորացել էր եւ հարձակվել էր խորհրդային միության վրա, ցույց տվեց իբրև թե համագործակցում է Հիտլերի հետ, կազմավորեց հայկական լեգիոնները եւ պատերազմի ժամանակ տարբեր ազգային լեգիոններ, որոնք կազմավորում էին Հիտլերյան Գերմանիայում, միակ լեգիոնը, որ չկրակեց խորհրդային բանակի վրա, դա հայկական լեգիոններ, որտեղ Նժդեհն ու Դեհաստամատ Կանայանը, լեգենդար դերոն, ամեն ինչ անում էին մահվան ճամբարներից փրկելու համար հայ գերի ընկած զինվորներին, լեգիոնների անվան տակ, բայց նաև ունեին հատուկ աշխատողներ, ովքեր ի վերջո հասկացնում էին հայերին, որ հանկարծ չպետք է պայքարել կարմիր բանակի դեմ, որտեղ այնտեղ ևս ձեր եղբայրներն են կանգնած հայերը, եւ պատահական չէր, որ առաջին իսկ լեգիոնը հայկական Նժդեհի կողմից կազմավորված, երբ որ ռազմաճակատում առաջի գիծ մտավ, ամիջապես ազնատուր եղան խորհրդային բանակին, եւ այդ հիմքով նրանք ստեղծեցին Միկոյանի անվան պարտիզանական ջոկատը, որը հերոսական բազմաթիվ էջեր գրեց ֆաշիզմի դեմ պայքարում։ Դա ի վերջո Նժդեհի գաղափարն էր, էլ չեմ խոսում, որ նա իսկապես ազգային հերոս է, այնպես որ բոլորովին տատանվել, տատամսել, չգիտեմ, վատը զգալ մեծ եղբայրների, բարեկամ հզոր Ռուսաստանի որոշ վայ գործիչների քննադատությունից չարժի, եւ մենք, այո, պարտավոր ենք հերոսացնել նրանց, ովքեր ի սկզբանե արարչատու հերոս էին ծնվել։ Գիտեք, կան բաներ, որոնք պետք է ի վերջո նոր սերունդը լավ իմանա։ Նույն Նժդեհը, երբ որ հատուկ նամակ գրեց արտասահմանից Ստալինին, առաջարկելով իր ծառայությունները խորհրդային երկրին, իսկ նա մեծ զորահրամանատար էր, մանավանդ որ Թուրքիայի դեմ կար այդպիսի ծրագիր, պետք է խորհրդային զորքերը մտնեին Թուրքիա, եւ կամովին հանձնվելով, գրեթե կամովին հանձնվելով խորհրդային իշխանություններին, երկար տարիներով լինելով բանտում, ասում են, իսկ դա իրականություն է, որ Նժդեհը մի անգամ շատ է խնդրում, թե ինձ տարեք Երևանը Նորքի բարձունքից նայեմ։ Բերում են, ուրեմն, չեկիստները Նժդեհին, բարձրացնում են մոնումենտ եւ հպարտությամբ ասում, ահա, այս լույսերի ծովը, էլեկտրական լամպերի ծովը, որ դու տեսնում ես այսպես փայփլուն, այնտեղ որտեղ վերջանում է այդ լույսը, սկսում է խավար Թուրքիա։ Նժդեհը, ասում են, նայում է, նայում, լցնում է աչքերը եւ ասում, բա մենք ինչ ենք ուզում, ահա այսպիսի Հայաստան ենք ուզում, էլի։ Այնուամենայնիվ խորհրդային չեկան չներեց Նժդեհին եւ նա իր մահկանացում կնքեց բանտում։ Ահա այսպիսի ողբերգական կյանք, հերոսական կյանք, որն ավարտվեց այսպիսի մեծ ողբերգությամբ, եւ մենք պարտավոր ենք մեր արմատները լավ ճանաչել, քանզի եթե չկա հիմքը, չկա արմատները, դու կորցնում ես քո ինքնությունը, իսկ մեր ինքնության մեջ կա եւ Զորավար Անդրանիկը, եւ Նժդեհը, եւ մեր փառապանց թագավորները, ովքեր հայրաշարք
գործունեություն են կատարել։ Կուրքերը մի կողմ, մենք մեր այսօրվա իսկական հերոսների մասին պետք է մտածենք, քանի նրանք են, որ առաջին հերթին գալիս են դաստիարակելու մեր նոր սերունդներին։ Եվ միթե այդպես չէ, դատեցեք ինքներդ։